2012 թվականի օգոստոսին Տավուշի բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովի նախագահ Վահան Մխիթարյանը Արցակուրտի մեջ գտնվող Լոռուտիվ 3 ԲՍՓՀ-ի նախագահ Արման Դաղբաշյանին փոխարինելու նպատակով եկավ Ալավերդի։ Այդ ընթացքում սակայն Արման Դաղբաշյանի գործունեության վերաբերյալ բնակիչների բողոքների հիման վրա նրան ազատեցին աշխատանքից ու Վահան Մխիթարյանն այս պաշտոնը դեռևս կզբաղեցնի մինչ նոր նախագահի նշանակումը։ Ամբողջ հանրապետությունում 7 բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողով նախագահ ունի։ Նրանց փոխարինում են ԲՍՓՀ-ի քննական բաժնի ավագ մասնագետները։ Այդ իրավիճակը Վահան Մխիթարյանը բացատրում է հետևյալ հանգամանքով. Մինչև հիմա կար պրոբլեմ, որտեվ մեր համակարգը ուներ պրոբլեմ։ Այդ ամեն ինչը սկսում էր հենց ցածր աշխատավարձից եւ գումարած մնացած ծախսերի, կարելի ասել, չնչին լինելուց։ Պատկերացրեք, ես Ալավերդի եկել եմ, գնացել 300 դրամ մարդա ստացել են գործողման ծախս, ոնց է գտնում հնարավորը։ Այդտեղ պրոբլեմներն էր, որ բոլոր նախագահները քաղցարայողներ էին, այսինքն ազատել կամ աշխատավարձ բարձրացնել դա արդեն շատ մեծ պրոբլեմ էր, որտեղ քաղցարայողը կոնկրետ ունի իր աստիկացուցակը։ Ու բնականաբար քաղցարայությունից հանելու պրոցեսը երկարացրեց դա, որտեղ միանգամից չէին կարող բոլորին զրկեն այդ իրավունքից, և որից հետո նոր ամսի 18-ին է եղել որոշումը։ Իսկ դումա տեմպերը բավարար են վերջնական որոշման համար։ Իսկ մինչ այդ, եթե գիտեք, որ քաղցարայությունից հանելու են, դուք քաղցարայության մրցույթ չեք հայտարարի, չէ՞, որ գան մասնակցեն, ընտրվեն։ Մինչև այդ քաղցարայության մրցույթ էր լինում, հաղթողներից ընտրվում էր, նշանակվում։ Քանի որ քաղցարայության հարցը դուրս էր գալիս, մնում էր նշանակել, բայց այդ պահին էլ բոլորը քաղցարայող էին, այսինքն ոչ հնարավոր էր նշանակել, ոչ հնարավոր էր չնշանակել։ Թումանյանի տարածաշրջանի բնակիչները գործի բերումով են տեղեկանում կատարված փոփոխությունների վերաբերյալ։ Հաշմանդամեմ տարին լրացել եմ, նորից կամիսիայի եմ եկել։ Երրորդ տարինա լսել եմ, բայց իրան անձամբ չեմ կարող ասեմ ինձ ձեւի մասնագետա, ուղղակի գիտեմ, որ ծանրաբեռնված աշխատում։ Հարցը հենթագոյացման մասին է, ոչ թե դա բնական ամենտեղ էլ ձեւի է, ամենտեղ էլ ձեւի է։ Հա դե հարավարման ձեւն է պետք փոխել։ Այսինքն ընդունելությունը կատարվի այնպես, որ հիվանդ մարդիկ, որ հավաքվում են, կարողանան ոչ թե ոտքի վրա մնան, ժամերով լինի հարմարելի մարդուն։ Այսինքն այսպես կոչված обслуживание на лиу ու մի քիչ քաղաքական ձևով մի քիչ փոխանցեն ստավկեն թոշակի լավը կլես 30 փոխարեն 60 ստանանք։ Ընդհանրապես ֆիզիկապես դժվար է, հետո ստեղ մենք ունենք արդեն 4 տարածք, բացի ես, այսինքն մենք ամեն օր փորձակնություն անցենք կասնում, եւ տարածքի հեռավորությունը 110 կիլոմետր ճանապարհ են գալիս մենք, բնականաբար մենք ուշ ենք հասնում, բնականաբար մի քիչ է շուտ պետք է դուրս գանք, ու բնակչության թիվը եւ հաշմանդամների թիվը ստեղ շաբաթը մի անձնաժողովի նիստով չեք ավարտի։ Եթե հաշվենք, որ շաբաթը 5 օր ունի, եթե երկու նիստն էլ Ալավերդուն տան, կստացվում ենք այդ 5 օրից 6 օր պետք է աշխատենք, այսինքն մի օր շուտ վեր կենանք էլ շաբաթվա։ Անհնարին է։ Այս պայմաններում Լոռու մարզի թիվ 3 ԲՍՓՀ-ն օրական մոտավորապես 20 մարդ է ընդունում, այնինչ առավել թեթև եւ աշխատանքային նորմալ ժամային գրաֆիկով կարող էին աշխատել։ Վահան Մխիթարյանն ասում է, որ Ալավերդում հիվանդների թիվը մեծ է ու իրեն երբեմն դժվարություններ են ունենում։ Եթե հանձնաժողովի բժիշկներն իրենց համայնքի հիվանդներին ծանոթ են եւ 4 ժամում 15 գործ են նայում, Ալավերդում այդ ժամանակը շատ ավելի երկար է տևում, քանի որ նախ թերթում եւ ուսումնասիրում են գործը, հաճախ էլ թերություններ գտնում։ Հանձնաժողովի նախագահի պաշտոնակատարը նշում է, որ ցանկացած ԲՍՓՀ վարչական վարույթում պետք է լինի հիվանդությունը հաստատող փաստաթուղթ, եթե այն բացակայում է, իրենք իրավունք չունեն եզրակացություն տալու։ Մեր բոլոր տարածքներում բոլոր այն ուղեցույցները, որ մենք ստացել ենք, թե որ դեպքում է սահմանում հաշմանդամություն, ինչ է անհրաժեշտ հիվանդին, այն մինիմալ պահանջները, որպեսզի մենք ի վիճակի լինենք փորձակնության, ելնելով եւ մեր շահերից, եւ հիվանդների շահերից, մենք բաժանել ենք տեղի բժշկական հաստատություններին, սերոպատճները տվել ենք իրենց։ Այսինքն այնտեղ մեր էնդոկրինոլոգը գիտի շաքարով հիվանդը ինչ հետազոտությունների առկայության դեպքում եւ ինչ վիճակի առկայության դեպքում ստեից հետ չի ուղարկվի կամ խոսակցություն չի դառնա։ Գումարած ինքը շատ լավ գիտի նաեւ, թե այդ մարդը ինչ որ խմբի հաշմանդամություն կստանա ստեղ գալով։ Բայց չգիտես ինչի, այնտեղից խորհուրդ ասում են, որ հաստատ գիտես երրորդից ավել չի լինի, ասում են երկրորդ կտան կամ երկրորդի գրել եմ, դրանք արդեն ուրիշ հարց են, բայց ասեմ,
ստել էդ հարցնուցվում արդ։ Անդրանիկ Գալստյանը նախորդ տարիներին երկու անգամ անցել է փորձաքննություն ու կարգ ստացել, սակայն այսօր նրա ներկայացրած փաստաթղթերը Վահան Մխիթարյանը բավարար չհամարեց։ Ասում է կարա ուրիշ աշխարհ, ի՞նչ տյանին էս երեխներ ձերքով։ Գնացել են իրա հիվանդանոցում, եկի վայն կոմատից, ասում խեցի հիվանդանոցը ամոթա։ Ասում է շաբաթ, ես հետո կզանգեմ, կգնանք էսի տեղը։ Դա իր դավաշտանն էր, ոչ մի խնդիր չի եղել։ Մեկ նրա ժամանակը։ Մեկ նայել է, մեկը տղի ժամանակը, այլ ոչ մի բան չկար։ Տեն եղել է, տվել են կարել, ոչ մի բան չի եղել։ Առողջապահական հաստատություն, եթե չի ախտորոշել, մեզ չի տվել հետազոտության արդյունք, այսինքն թերի վիճակով է մարդուն ուղարկել, մենք ստիպված ենք գնում մարդուն բացատրել, առողջապահական մարմինների հետ համաձայնության գալ այդ մարդու հարցերը լուծելու համար։ Հաստատ ընդունեցինք, վարչական վարույթը կազմեցինք, մենք նայեցինք, մեր կարծիքը գրեցինք, որից հետո իրան տվեցինք հասցեն, ուղեգրեցինք ՓՍՓ գործակալություն, որտեղ մեր ավակ մասնագետներն են, որոնք ավելի փորձված են, և բացի այդ, ասենք, եթե ինք առաջի անգամ դիմած լներ մեզ, մենք որոշումը կգրեինք հաշմանդամ չի ճանաչում, բայց քանի որ երկու ժամկետ ստացել են, և փաստաթղթերում գրած արտահայտված խանգարում, որ արտահայտված չի կարա լինի, այնտեղ չափավորից ավել չկա։ Գումարած նաև հիվանդի ֆակտորը, որ համոզված է, որ ինքը հաշմանդամ է, որտեղ ինքը չգիտի որ ինքը, առողջապահական մարմիններում էլ չիմանալով որ ինքը իրան սխալ ուղղություն են ցույց տալիս, ստացվում է, որ շատ մեծ կոնֆլիկտ չլինելու համար, բոլոր դեպքերում և մեր ապահով լինելու համար, որ ճիշտ որոշում ենք կայացնում, արկեցինք խորհրդատվության, կգնա այնտեղ, էլ կնայեն իրանց կարծիքը կգրեն, բոլոր դեպքերում վերջնական որոշումը կայացնում է տեղի հանձնաժողովը, տարածքային մարմինն է վերջնական որոշումը, ասենք փորձաքննական գնում, ընդամենը խորհրդատվություն են տալիս, ասենք կարելի է սահմանել այս խումբը, կամ կարելի է չսահմանել։ Վահան Մխիթարյանը նշում է, որ Ալավերդում աշխատած ժամանակահատվածում հիմնական խնդիրներն առաջացել են այն պատճառով, որ չի եղել համագործակցություն առողջապահական մարմինների հետ։ Կառավարության որոշման համաձայն փորձաքննության առաջնակի հիվանդների դեպքում ուղեգրող բուժող բժշկի ներկայությունն արդեն ոչ թե ցանկալի, այլ պարտադիր։ Իհարկե, սա մենք ասում ենք, բայց սա մենք շատ ենք ուզում, առողջապահության նախարարությունը շատ հեռու է դրանք կիրառել։ Այսօր որոշումը կայացրել ենք, բայց մեխանիզմ չկա։ Վահան Մխիթարյանն ու հանձնաժողովի անդամներն Ալավերդի շաբաթական մեկ անգամ են գալիս կուտակումներից խուսափելու համար, երբեմն երկու։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Դուրեր։